Սրան ուշադրություն մի դարձրեք, կյանքն ինքնին մարտադաշտ է, և պատերազմից հետո իրենց սպիերի մասին լեգենդներ պատմող ասպետների նման ես էլ կպատմեմ։ Ուրեմն արթնացա, տեսնեմ ամբողջ խոհանոցը ծխի մեջ կորած է, մտա խոհանոցը տեսնեմ թավազ շիկացել է և իմ ընթրիքը արդեն վաղուց սևացել է նրա մեջ, ես նետվեցի որպիսի թավան փրկեմ այդ գազի այրվող բոց կլտացող ճիրաններից, և ահա առաջին զոհը, հետո այս ձեռքով նետվեցի դեպի սարցարանից դարավոր սարույցները, որպիսի իրավիճակը մեղմեմ, այս անգամ էլ սարույցով այրեցի ձեռքս, բայց երկու դեպքում էլ նույն զգացողություններն էի ապրում, նույն մրմրոցը, նույն ցավը, նույն այրոցը, այսօր մենք կանդրադառնանք այս թեմային, թե ինչն է տաք և ինչը սառը, բոլոր այն մարդկանց համար, ովքեր դեռ չեն զգացել այդ ամենը իրենց մաշկի վրա, իսկ այն մարդիկ, ովքեր զգացել են, ահա, խնդրեմ։ Առաջիկայում ծանոթացեք, թե ինչ է նշանակում տաք և սառը, Ցելսիուսի ջերմաստիճանային սանդղակը, կիմանանք միաբռնակ ծորակի նախագծող Ալեք Մանուկյանի մասին և կհասկանանք, թե ինչպես է աշխատում սառնարանը։ Չիմանալը ամոթ բան չի, չնայած ինչ կա չիմանալու, չես իմանում, վերցնում ես գիրքը, բացում ես, ահա, խնդրեմ, նյութը բաղկացած է ատոմներից կամ դրանց խմբերից, մոլեկուլներից, որոնց միջև դատարկ տարածություններ կան, հետո ինչ, և հենց այդ տարածություններում էլ դրանք անդադար քաոսային շարժում են կատարում, հետո, ինչ կապուններ իմ տված հարցի հետ ընդհանրապես, ոչ մի, մի հատ ավելի լավ տարբերակ գիտեմ, մտնում ենք Facebook, և փնտրում ենք ֆիզիկոս, ահա, խնդրեմ, Սուրեն Մանվելյան, ներբեռնել։ Բարև Սուրեն ջան։ Բարև։ Ես անվերջ ուզում եմ հասկանալ, թե որն է տաք և որն է սառը։ Արի, տեսնենք, ավելի մի անգամ տեսնել, քան 7 անգամ լսել, ճիշտ չէ։ Շատ ճիշտ ես։ Մեզ անհրաժեշտ է մանրադիտակ, ջուր, կարծես թե ունենք։ Այո։ Ջրաներկ։ Ջրաներկ ունենք մի վարկյան, ես պետք է, ահ, ունեմ, ահա, ջրաներկ, շատ լավ, կրակայրիչ, վերցրու վրծինը, ահա, և ներկիր ջուրը ջրաներկով, մի քիչ, սև, սև, վերցնում ենք սև գույնը, ահա, խավեսով թաթախի, թաթախում ենք, էլ, էլ, բավական է, բավական է, հիմա վերցրու կաթոցիկը, կաթոցիկ ունենք, կաթոցիկ, ահա, խնդրեմ, և կաթացրու մի քանի կաթիլ այս ափսեի մեջ։ Այս կանը բավական է։ Լիով։ Շնորհակալություն։ Հիմա խնդրեմ, կարող ես տեսնել մանրադիտակի մեջ ինչ է ստացվում։ Ոյ բան չի եղա։ Օ, տեսա, այո։ Ահա, մասնիկները շարժվում են։ Այո։ Այո։ Ուրեմն ջրաներկի մասնիկները, իրանք բավական մեծ են և քանի որ շարժվում են, կարելի անել եզրակացություն, ուրեմն ջուրը, ջրի մոլեկուլները շարժվելով, այդ քաոսային շարժումով, որ դուք արտացիր գրքում, այդ քաոսային շարժումով հարվածում են մասնիկներին և վերում են նրանց այդպես քաոսային տատանումներին։ Հասկացա։ Հասկացա։ Այո։ Իսկ հիմա անենք փորձի երկրորդ մասը։ Ահա։ Տաքացնենք ջուրը։ Տաքացավ։ Այո, ինձ թվում է բավական է։ Նորից նայեմ։ Նորից նայեմ, այո։ Տաք վիճակում բավականին արագ են շարժվում մասնիկները։ Այսինքն տաք դա նշանակում է մասնիկների արագ շարժում, իսկ սառը դանդաղ։ Ապրես, միան նշանակ։ Երբ ձեռքը կպտում է տաք մակերեսին, ընտրեմ, դեռ մի քիչ տաք գոլ է, ապակու արագ շարժվող մոլեկուլները փոխանցում են իրանց շարժումը մեր մաշկի մոլեկուլների և նյարդային վերջույթները մեզ հաղորդում են, որ այս առարկան տաք է։
Իսկ երբ մենք դիպչում ենք սառը մարմնին, տեղի է ունենում հակառակը, մեր մաշկի մոլեկուլների շարժումը, տաքությունը փաստորեն, փոխանցում է սառը մարմնին, տաքացնում է նրան, մեր շարժումի էներգիան պակասում է եւ մենք զգում ենք սառնոց։ Լավ, ամեն ինչ հասկանալի է, բայց ես ունեմ մեկ հարց։ Այս երկու գթալը ունեն նույն ջերմաստիճանը, բայց ինչու եմ փայտե գթալին ես զգում տաք, իսկ մետաղինը սառը։ Մետաղը ջերմություն է հաղորդում, ջերմահաղորդիչը։ Որտեղ մետաղը ավելի լավ ջերմահաղորդիչ է։ Տարբեր ջերմափոխանակություններով երևի։ Շատ բարձ, մետաղը շատ ավելի լավ ջերմահաղորդիչ է եւ շատ ավելի շատ ջերմություն է կլանում, երբ որ ձեռքով կպնում ենք, դրա համար նաեւ զգացողությունը, որ ինքը շատ ավելի սառն է նույն ջերմաստիճանում գտնվելուց։ Չգիտեմ, չեմ կարող ասել։ Որտեղ մետաղը ավելի շատ ջերմություն է, ջերմափոխանակությունը ուժեղ է։ Դու ինչ կասես, Սուրեն։ Դե կարճ ասեմ, որ մետաղը դա լավ ջերմահաղորդիչ է, իսկ փայտը ոչ։ Երբ որ մենք կպնում ենք երկուսին, ուրեմն փայտը մեզանից ջերմությունը չի կարողանում, չի հասցնում վերցնի, իսկ մետաղը շատ արագ կլանում է ջերմությունը։ Այդ պատճառով մենք զգում ենք դա որպես սառը։ Փաստորեն, երբ ես հիվանդանում եմ ու ջերմաչափով չափում եմ իմ ջերմաստիճանը, դա նշանակում է, որ ես չափում եմ իմ մարմնի մասնիկների քաոսային էներգիան։ Այո, ճիշտ այդպես։ Իմիջիալոց ջերմաստիճանը չափվում է աստիճաններով։ Մենք օգտագործում ենք Ցելսիուսի սանդղակը, որը ներմուծել է Անդերս Ցելսիուսը։ Անդերս Ցելսիուս, շվեդ ֆիզիկոս եւ աստղագետ, ծնվել է 1701 թվականի նոյեմբերի 27-ին Ուպսալայում, Շվեդիա։ Համարվում է Ցելսիուսի սանդղակի ստեղծողը։ Ըստ Ցելսիուսի սանդղակի, մարդու մարմնի նորմալ ջերմաստիճանը 36.6 աստիճան է։ Ամերիկայում օգտագործում են Ֆարենհայտի սանդղակը, որը վերցրել է իր սիրելի քաղաքի Դանցիգ քաղաքի ամենասառը ջերմաստիճանը, որը -18 էր, իսկ 100 որպես վերցրել է մարդու մարմնի ջերմաստիճանը։ Ահա։ Որոշ տարիներ անց եկավ Լորդ Կելվինը եւ ասեց, այսպես չեղավ, մեկը վերցնում է ջուրը, մյուսը մարդու մարմինը, սիրած քաղաքը եւ այլն եւ այլն, ուրեմն ըստ էության ես ուզում եմ ստեղծեմ սանդղակ, որը կապված չէ որևիցե մարմնի ընդրությունից։ Ինչից է բաղկացած, քաղաք է, մարդ է, թե ջուր է, հա? Եվ ինքը հետեւյալ տրամաբանությունը սկսեց օգտագործել, որ եթե մարմինները տաք են, նրանց մասնիկները շարժում են արագ, հա? Եվ որ սառեցնում ենք, ավելի դանդաղում են եւ ի վերջո պիտի կանգառնեն։ Ճիշտ է։ Եթե նրանք կանգառնեն, նրանից ավելի ցածր ջերմաստիճան հնարավոր չի։ Ահա, այդ դա նա կոչեց բացարձակ 0։ Եվ այդ բացարձակ 0-ն պարզվեց սարսափելի ցածր ջերմաստիճան է, -273 Ցելսիուսով։ Այո, աման։ Ահա։ Որոշ ժամանակ էլ անց պատուցվեց, որ այդ ջերմաստիճանը ցածրտի անհասանելի է։ Մենք կարող ենք անվերջ նրան մոտենալ, բայց բուն հենց հասնել է ջերմաստիճանի չեն կարող։ Ինչու՞։ Որովհետև պարզվում է, որ ատոմները կանգնեցնել հնարավոր չի։ Այսինքն, երբ ինչ որ մի մարմին մեր մարմնի ջերմաստիճանից ավելի տաք է լինում 36.6 Ցելսիուսից, մենք նրան զգում ենք որպես տաք, իսկ երբ սառն է լինում, մենք զգում ենք որպես սառը։ Անշուշտ։ Օրինակ, ինչպես մեր տան ծորակները, հա, երբ տաք ջուրն ենք բացում, տաք ենք զգում սառը, սառը, մի խոսքով։ Իդեպ, դուք գիտեք, որ միաբրնակ ծորակների համար ողջ աշխարհը պարտական է մեր հայրենակից Ալեկ Մանուկյանին։ Ժամանակակից միաբրնակ ծորակը, որը փոխարինեց երկբրնակ ծորակներին, նախագծել եւ արտադրել է Ալեկ Մանուկյանը։ Ամեն ինչ սկսվում է այն ժամանակ, երբ նրան հերացնում են ավտոմեխանիկի աշխատանքից, ասելով, որ ձեռքից բան չի գալիս։ Խնայած գումարով եւ ընկերների օգնությամբ Ալեկ Մանուկյանը հիմնում է իր ընկերությունն ու սկսում արտադրել տարբեր մետաղական դետալներ։ Այս ընկերությունում էլ Ալեկ Մանուկյանը նախագծում է միաբրնակ ծորակը։ Իսկ սկզբանե հեղափոխական ծորակի նախագիծը առաջարկում է տարբեր այլ ընկերությունների, բայց բոլորի կողմից տանում է մերժում։ Այդ ժամանակ էլ 1954 թվականին Ալեկ Մանուկյանը արտոնագրում է միաբրնակ ծորակի նախագիծը եւ սկսում արտադրել Դելտա անունով ծորակ։ Անունը պատահական չէ, քանի որ ծորակի տաք եւ սառը ջերերի կառավարման մեխանիզմը նման է հունական դելտա տարին։ Ալեկ Մանուկյանը, տեսնելով ծորակի հեռանկարը, փականագործներին մեծ զեղչեր է առաջարկում, միայն թե դրանք տեղավորվեին նորակառույց տներում։ Արդյունքում 1958 թվականին միաբրնակ ծորակների վաճառքը Ալեկ Մանուկյանին բերում է 1 միլիոն դոլար։ Իսկ արդեն այսօր ամեն ամիս 1 միլիոն միաբրնակ ծորակ է արտադրվում նույն ընկերության կողմից։ Օրինակ ես էլ կուզեի մի շատ պետական գյուտի հեղինակ լինել։ Շատ պարզ, բայց պետական։ Օրինակ ըստ քեզ, չի կարող սառը մարմինը տակացնել տաքին։
ասենք այսպես գրկես սառույցը եւ նա քեզ տակածնի։ Չէ՞ որ սառ մարմինում էլ մասնիկներ կան եւ նրանք շարժվում են։ Ճիշտ է, դանդաղ, բայց դեռ շարժվում են։ Գիտես, ասածը նորպես նույնն է, ոնց որ ցենց ջուր լցնենք ու ինքը ինքն իրան բարձրանա վերև։ Ահա։ Ինքն իրան չի բարձրանա։ Բայց կարող ենք նրան ստիպել բարձրանալ պոմպի միջոցով, օրինակ, ծախսել էներգիա եւ նրան բարձրացնել վերև։ Այսինքն մենք կարող ենք ստեղծել մի պոմպ, մի ջերմային պոմպ, որտեղ մենք էլի կծախսենք էներգիա եւ կօգնենք ջերմությանը հոսքին հակառակ գնալ, այսպես ասած, բնությանը հակառակ։ Ցավոք սրտի մենք ինքս ուշացել ենք։ Այդպիսի սարքեր արդեն կան մեր բոլորի բնակարաններում։ Ահա, սառնարան։ Այո, հասկացա։ Ցավոք, ցավոք, բայց ուշացել ենք, այո։ Փաստորեն մեր միակ հույսը մեր ապագա սերունդն է։ Բայց միևնույն է, հետաքրքիր է, ինչպես են աշխատում սառնարանները։ Սառնարանի ներսում գտնվում է սառնարանային խցիկը, որի պատերը արտաքին միջավայրից բաժանված են ջերմամեկուսիչ շերտով։ Օդի պաղեցումը կատարվում է օդի եւ գոլորշացուցիչի սառը մակերևույթի միջև ջերմափոխանակման միջոցով։ Գոլորշիացման համար նախատեսված պարույրը տեղադրված է սառնարանի ծավալը սառցարանից բաժանող միջնապատում։ Դրանք լցված են ֆրեոնով, որը բացառիկ ունակություն ունի կլանելու եւ ետ տալու ջերմությունը։ Սառնարանի ետևում տեղադրված է կոմպրեսոր, որն աշխատեցնում է սառեցնող համակարգը։ Այն տեղափոխում է ֆրեոնը պարույրներով, ինչն էլ օգնում է դուրս հանել ջերմությունը։ Փաստացի սառնարանը վերցնում է ներսի տաքությունը եւ մղում դուրս, դառնալով իդեալական ջերմային պոմպ, այն, ինչը մեզ կենցաղում այդքան պետք է։ Իսկ այն ժամանակ, երբ սառնարաններ դեռ չէին հորինվել, ինչպես էին մարդիկ իրենց հյութերը, գինիները սառեցնում։ Կզարմանաս, բայց կասեմ, կճուճով։ Այսինքն կճուճով։ Ձեռքը դիր վրա։ Ահա, խոնավ է եւ սառը։ Ջուրը թափանցելով ծակոտկեն մակերեսով, հա, կավի, հասնում է դուրս եւ գոլոշիանում է։ Գոլոշիանալուց, ահա, նա սառչում է։ Ինչու՞։ Ինչու՞։ Տեսեք, գոլոշիանալու ժամանակ ինչ է տեղի ունենում։ Ամենամեծ էներգիա ունեցող մոլեկուլները դուրս են թռչում հեղուկից և փաստորեն թողում են փոքիչ էներգիա ունեցող հեղուկ։ Այսինքն սառը, սառը։ Այսինքն ավելի սառը մոլեկուլները, այո, և արդյունքում ստացվում է, որ գոլոշիանալու պատճառով գույժը սառնում է։ Ահա։ Երբ ինձ փոքր ժամանակ իմ ծնողները ասում էին, որ ձմերուկը պետք է կտրել և թողնել արևի տակ, որ սառչի, ես չէի հավատում, բայց հիմա հասկացա, որ երբ մենք այսպես երկու մասին բաժանում ձմերուկը և այսպես թողնում ենք, հա սարճում է և հասկացա ինչու։ Փաստորեն, որ ձմերուկը կտրում ես, սարճում է։ Ինչ լավ կլիներ գոնե, որ ուտելուց զգացվեր։ Միջալոց, գոլորշիացմանը նպաստող գործոն կա։ Որը? Քամին է։ Ահ, ես հիմա կբացատրեմ քեզ։ Դրա տախտակի մոտ, ուրեմն տես։ Ունենք ջրի մակերևույթ։ Ըստ էության գոլորշիացումը տեղի ունի այսպես, որ ջրի մեջ ամենահարակ մոլեկուլները ճղում եւ դուրս են գալիս մակերեսից դուրս, դրանով տանելով հիմնական էներգիան ջրի, ինչից ջուրը եւ սառում է։ Գումարած դրան, եթե կա քամի, այդ քամին հեռացնում է անմիջապես ջրի մոտ մակերևույթի մոտի այս մոլեկուլները հեռու է տանում, այդ դուրս պրծած մոլեկուլները, այո, դուրս պրծածները, եւ տեղ է ազատում, որպեսզի նորից այս գոլորշիացումը տեղի ունենա։ Ահա։ Եվ դրանով այն ակտիվանում։ Փաստորեն, թեի վրա փչելով մենք ոչ թե անշնորհքություն ենք անում, այլև արհեստական քամի ստեղծելով մենք օգնում ենք, որպեսզի դուրս պրծած մոլեկուլները հեռանան։ Այդպիսով սարեսնում ենք թեյը։ Հիմա ես կբարձրացնեմ խնդիրը։ Ինչպես հայթայթել կրակ, եթե չունես ոչ լուցկի, ոչ կրակայրիչ։ Դե ասեք։ Լավ, ես կասեմ։ Կանաչ բնություն, մաքուր օդ։ Ուզում ես կորցնել ամեն ինչ, ինչը քեզ կապում է քաղաքակրթության հետ, բջջային, կրակայրիչ, ամեն ինչ, ու ապրել նախնադարյան մարդու նման։ Պատկերացնում եք, ինչ լավ կլինի։ Բայց արի ուտես, մեկ ժամ անց կսկսեք ձանձրանալ և նյարդային շարժումներով փնտրել բջջայինը։ Երկու ժամ անց կսովածանաք ու կհայտնաբերեք, որ ավելի շուտ դուք կդառնաք կերակուր ինչ-որ կենթանու համար, քան կգտնեք ուտելու բան։ 4 ժամից կհասկանաք, որ կրակ է հարկավոր, իսկ դուք կրակայրիչը նետեցիք եսի մուր։ Ապացուցելու համար, որ քարանձավային մարդուց ավելի բարձր ինտելեկտի տեր մարդ ենք, փորձենք կրակ ստանալ ամենահին մեթոդով։
կպահանջվի գտնել ահագոնե այսպիսի նետ՝ 1 փայտե կտոր նման կտրվածքով, 2 փայտե կտոր նման կտրվածքով, դյուրավար խոտ կամ 4 տերևներ։ Դասավորում ենք հետևյալ կերպ։ 4 խոտը լցնում ենք այս կտրվածքով փայտի տակ։ Հետո վերցնում ենք սա։ Ահա, սուրը վերև։ Դնում ենք, վերցնում ենք երկրորդ փայտը, ստանում ենք կրակ։ Ահա, վերջ, ունենք ծուղ։ Հոպ, հոպ, հոպ։ Ահա, տեսնում եք, ստացանք կրակ։ Լավ, ես թողնենք մի կողմ։ Մենք շփելով իրար 2 մարմին, փոխանցում ենք նրանց մեր կինետիկ էներգիան։ Նրանց մասնիկները սկսում են արագ շարժվել, բավականին արագ, այսպես բիլիարդի գնդերի նման հարվածում են իրար, եւ մեկը մյուսով, այսպես փոխանցվելով շղթայաբար, այդ բոլոր մասնիկները տականում են եւ հասնելով այրման ջերմաստիճանի սկսում են ծխալ, բայց քանի որ այս փորձը բավականին երկար է եւ պահանջում է բավականին մեծ ֆիզիկական ունակություններ, սա թողնենք մի կողմ։ Մաքրում ենք սեղանը։ Սա մեզ այլևս պետք չի։ Ուրեմն ինչ ենք անում։ Վերցնում ենք, ահա այսպիսի մի կապույտ հեղուկ, չսարչող հեղուկ, կապույտ գույնի։ Ճիշտ է, ես սա վերցեցի մեր նկարահանող խմբի ավտոմեքենայի մեջից, բայց եթե դուք ինչ-որտեղ մոլորվել եք եւ ձեզ շտապ պետք է կրակ ստանալ, կարծում եմ ձեզ մոտ կգտնվի ահա այսպիսի հեղուկ։ Վերցնում ենք եւս մի նյութ, որը կոչվում է կալիումի պերմանգանատ։ Սա մեր մանկության շատ սիրելի մարգանցովկան է։ Մարգանցովկա եւ չգիտես որտեղից վերցնում ենք բամբակ։ Բացում ենք բամբակը, վերցնում ենք մարգանցովկան եւ լցնում ենք բամբակի վրա։ Ահա, լցեցինք։ Վերցնում ենք կապույտ կախարդական հեղուկը։ 1 Հեռու ենք գնում մի քիչ։ Պապա, եւ փակում ենք։ Հա։ Տեսնեք, արդեն սկսեց ծխալ։ Էսա հեսա գվարդի։ Պապա։ Այո, ես կրակի տիրակալն եմ։ Իրականում սա հասարակ քիմիական փորձ է, սա ֆիզիկայի հետ այդքան էլ կապ չունի, բայց դե համենայն դեպս մեր պարտքներ ձեզ ցույց տալ, թե ինչպես պետք է ստանալ կրակ վայրի պայմաններում։ Ինչպես ես արդեն ասացի, ես կրակի տիրակալն եմ։ Տարեք ինձ տուն։ Արջևում տականալու եւ սարելու հետևանքների բացահայտումն է։ Կիմանանք, ինչպես եւ ինչու են մարմինները ջերմային պրոցեսներում անցնում մի վիճակից մյուսը։ Տաղավարում կիրականացնենք համապատասխան փորձերը։ Այ հիմա կարող ենք պարզել, թե մարմնի տականալը եւ սարելը ինչ կերպ կարող է անդրադառնալ նրա վրա եւ ինչ հետևանքների հանգեցնել։ Արի դրա համար անենք փորձ։ Արի, արի։ Վերցնենք փոքրիկ գազօջախ։ Ահա։ Կրակայրիչ, հա։ Թուղթ փռենք։ Ինչի համար։ Որ հանկարծ չկեղտոտենք։ Բուր։ Հա։ Եվ վերցնում ենք գրիչի միջուկ։ Ինչի համար։ Պահում ենք այսպես վերև։ Ահա։ Ընդքում եմ, թե ինչ է կատարվում իր այդ։ Ահա, իրոք է գրիչի ծայրը բարձրանում է դեպի վեր։ Գրիչի ծայրը բարձրացավ դեպի վեր։ Ահա։ Իսկ հիմա վերցնում ենք ամենալավ սառեցնող միջոցը։ Ու հեղուկ ազոտը։ Հեղուկ ազոտ -195 աստիճան ցելսիուս։ Մշակենք գրիչի ներքևի մասին։ Ահա։ Եվ տեսնենք, որ մի քիչ, հա, տեսնում ես։ Այո։ Մի քիչ իջավ ներքև։ Ահա։ Իսկ ինչպես է դա տեղի ունենում։ Ինչու է ջերմությունից բարձրանում վերև զգողությանը հակառակ։ Ահա։ Իսկ սառից իջնում ներքև։ Ահա։ Դե տես։ Ու։ Փաստորեն, երբ կսում ենք ներքևի հատվածին, ներքևի մասը սեղմվում է, իսկ վերևի ոչ։ Եվ փաստորեն ստիպված նա ծրվում է դեպի ներքև։ Հասկացա, նույն բանը լինում է հակառակ տականում բարձան սարելուց։ Դու իրավացի ես։ Շատ հետաքրքիր է, շատ։ Մյուս փորձի համար մենք պետք է փուճիկ։
Փուչիկ, ես ունեմ փուչիկ, իհարկե ունեմ։ Դե բեր։ Ահա, խնդրեմ։ Սա մեր շունիկն է։ Պարկացնում ենք շունիկին եւ լսում ենք նրա վրա հեղուկ ազոտ։ Օ, կամաց։ Վաո։ Հիմա շունիկը սատկում է ոնց որ։ Ինչ չի որ սատկում է, բայց տեսեք։ Ահա, մեղկա, հերիքա։ Նա սեղմվեց ծառնությունից։ Մեջի օդը սեղմվում է եւ փուչիկը սեղմվում է։ Ճիշտ է։ Հետո տականալուց ինչ է լինում։ Լայնանում է, ընդարձակվում է։ Ապրես։ Վերցնում ենք ռետինե խողովակը, ահա, եւ մի ծայրով մտցնում հեղուկ ազոտի մեջ։ Երում է, բլբլթում է։ Այո, տեսեք։ Օ՜։ Օ՜, ու սառն է։ Ինչպիսի հաճելի սառնություն։ Խնդրում եմ մուրճ բերես։ Հաստատ կունենաս։ Ես միշտ ունեմ մուրճ։ Իսկ հիմա մուրճով հայրվածի նրա ծայրին։ Էստեղ։ Այո։ Ոտրվեց, շրվեց։ Մարմինները շատ սառը ջերմաստիճանում դառնում են փխրուն։ Կարելի ձեր։ Իսկ հիմա ուշադրություն դարձրու, որ այս ծայրը լիովին նորմալ է։ Իսկ այն ծայրը դեռ զգուշ։ Կարո՞ղ դու վարդուն ես։ Իհարկե։ Ես ռոմանտիկ երիտասարդ եմ, ռոմանտիկ։ Ոչ մի տեղ չեմ գնում, խնդրեմ։ Վատը չէ։ Մտցնում ենք վարդը հեղուկ ազոտի մեջ։ Վաո։ Գուշ։ Հաճելի սառնություն ավել։ Գեղեցկություն։ Սպասենք մի քիչ, որ լավ սառչի, այո։ Ինչպիսի գեղեցկություն։ Ահա։ Հետո ինչ պետք է լինի վարդի հետ։ Խնդրում եմ, հիմա մատերով սեղմես։ Նոր աճած վարդներ, նոր քաղած։ Սառույցից փշրվում են ոչ միայն վարդերը, այլև այդ վարդերը նվիրող և մերժվող երիտասարդների սրտերը։ Հիմա ես ցույց կտամ ավելի վախենալու բան։ Էլ ավելի վախենալու քան այս ամենը։ Հա, Նիկո ժամացույցը։ Ես արդեն վախենում եմ։ Մատանի չունես։ Ոչ։ Ես ունեմ, ես կհանեմ։ Ահա։ Որտե՞ղ սա վտանգավոր փորձ է, եթե ձեռքին կա մատանի։ Ես ուզում եմ լցնեմ այս հեղուկ ազոտը քո ձեռքի վրա։ Ինչ։ Ոչ, ես պատրաստ չեմ, որ իմ ձեռքը փշրվի այս վարդի եւ այն խողովակին մնչեմ։ Հավաստիացնում եմ ձեռքին առաջինից։ Հավաստիացնում եմ, ոչինչ չի լինի։ Լից տեսնենք։ Խնդրեմ։ Ահա, միարա։ Միարա։ Ոչինչ չի եղավ։ Քո հերթն է։ Բայց ես վախենում եմ միևնույնն է։ Քի վախիր։ Ահա, հա, չէ, ոչինչ։ Շատ հաճելի է։ Բա համարյա բան չես զգում։ Պահի։ Ահա։ Չեմ վախի բան չկա, խնդրեմ։ Չէ, բայց շատ վախենալու է։ Հեղուկից գազ անցնելը եռալու պրոցեսն է։ Հակառակը՝ գազից հեղուկ կոչվում է կոնդենսացիա, հեղուկից պինդ՝ բյուրեղացում։ Հաշվի առնելով, որ ջերմաստիճանների տարբերությունը սարսափելի մեծ է, մերը 36 տեղ 195 մինուս, այսինքն տարբերությունը որպես 200 է։ Ուրեմն ինքը չի հասցնում հասնի ձեռքին եւ գոլորշիանում է ճանապարհին։ Մի քանի միլիմետր ձեռքից բարձր առաջանում է գոլորշու այսպես շերտ եւ կաթիլը մնում է օդի մեջ։ Չի դիպչում ձեռքին կաթիլը։ Ըստ էության հեղուկ ազոտը ձեռքին այդպես էլ չի դիպչում։ Սա կոչվում է Լեյդենֆրոստի էֆեկտ։ Ի պատիվ այն ուսումնասիրած գերմանացի բժիշկ Յոհան Լեյդենֆրոստի։ Ես պիտի անպայման նշեմ, որ եթե մենք ձեռքը մտցնեինք մեջը եւ երկար պահեինք, ահա, այ կլիներ վարդի պատմությունը։ Հա, այսինքն մարմնի ջերմաստիճանը կմոտենար մոտավորապես։ Այո, կամաց հեղուկ ազոտը կմոտենար ձեռքին եւ կայրեր այն եւ կստանայինք այրվածք կամ այլ ավելի վատ բաներ։ Դրա համար այս փորձը առանց փորձագետի, ահա, տնական պայմաններում անել խորուրդ չի տրվում։ Շատ լավ։ Փուչիկ շունիկը սեղմվեց, իսկ ծաղիկը փշրվեց։ Հետաքրքիր է, փուչիկ ծաղիկի հետ ինչ կլինի։ Եվ վերջին փորձը այսօրվա համար։ Էլի փորձ ունենք։ Ահա, վերջինը։ Ինչպիսի հետաքրքիր օր։ 4 թերթիկ, սև, մի կոմից, մյուս կոմից սպիտակ, տեսնում եմ։ Ամրացված են այնպես, որ կարողանան ազատ պատտվել այս կենտրոնի շուրջը, եւ այս լամպաձև ապակին փրկում է կողքի օդի տատանումներից, որպեսզի ոչինչ նրան չպտտի։ Նո։ Եվ մեզ անհրաժեշտ է փորձի համար նաեւ լուսամփոփ, որը մենք կպահենք նրա վրա եւ նկատենք, որ ինչ պատտվում է։ Պատտվում է։
Սև թերթիկները կլանում են լույս ավելի ուժեղ, քան սպիտակները։ Լավ։ Կլանելուց լույսը նրանք տաքանում են։ Տաքանալուց տաքացնում են նրանց անմիջապես հարող օդը։ Ահա։ Օդը եւս տաքանում է։ Հա։ Տաքանալուց ընդլայնվում է։ Օդը ընդլայնվում է եւ հրում է, այո, այդ սև թերթիկը դեպի իրանից հեռու։ Հասկացա։ Քանի որ սպիտակ թերթիկը առանձնապես չի տաքանում, նման երևույթ այնտեղ տեղի չի ունենում եւ այս թերթիկները պատածվում են սևի ուղի հետ, հետաքրքիր է։ Այ օրինակ ինձ որ ասեին, ինչ որ մեկը ասեր, պտտեցրու էս թերթիկները, ես հաստատ կկոտրեի այս ապակին եւ ինձ մատով կպտտեցնի։ Պաստորեն հրաշքին իրականացել է։ Պտտվում է։ Մի տեսակ ինձ զգում եմ ոնց որ ֆինական բաղնիկից հետո։ Տաք սառը, հետո էլի տաք, հետո էլի սառը։ Մի խոսքով, մենք ուսումնասիրում ենք, իսկ գիտնականները հաստատում են, որ կգա ժամանակը, երբ երկիր մոլորակի վրա կգործեն ջերմամիջուկային ռեակտորներ, որոնց մեջ տեղի կունենան ջերմամիջուկային ռեակցիաներ։ Այն ինչ տեղի է ունենում ջրածնային ռումբի պայթյունի ժամանակ կամ արեգակի վրա։ Հեշտ բան չէ, որովհետև ռեակտորում ջերմաստիճանը հասնելու է մինչև 100 միլիոն աստիճան ցելսիուսի, 6 անգամ ավելի, քան արեգակի կենտրոնում։ Հեշտ չէ, բայց գիտությունը խոստանում է։ Կունենանք այսպիսի մի փոքրիկ կառավարելի արև։ Գուցե այդ ժամանակ երկիր մոլորակի վրա կվերանան այդ անվերջ պայքարները եւ պատերազմները էներգակիր ռեսուրսների համար։ Չնայած այդ ժամանակ էլ շատ հնարավոր է, որ սկսվեն պահ ջրի համար պատերազմները։